Բանչի ասում, ասում են համբերությամբ զինվեք, սպասեք, մենք աշխատում ենք, բայց 10 ամիս այդ արդյունքը մենք չենք տեսնում աշխատանքի։ Որևէ մեկը կարա մեզ ասի, 10 ամիս իմ երեխան չկա, անհայտ կորած է, ուր է, թող մեկը ասի, քո երեխան զոհվել է, կամ քո երեխան գերի է, կամ չգիտեմ, մի բան պիտի ասեն, թե չէ։ Եվ ԴՆԹ առաջի ամսի 10-ին ես խոսել եմ իմ որդու հետ, ամսի 10-ի 14-ին իմ ամուսինը ԴՆԹ-ի անդեմ, այո։ Ու մինչև առ այսօր անգամ 1% ոչ մի նույնականացում չկա, ու տա Աստված, Աստծուց խնդրում ենք, որ չլինի նույնականացում, դա մի հատ նշուլ է, ինչ որ մի հույս է, որ մենք մտածենք, թեկուզ գերությունը շատ վատ բան է, շատ անտանելի, բոլորս է դա գիտակցում ենք, բայց գոնը հույս կա, որ մի գեղեցիկ օր այդ երեխաները դուրը կթաքեն, կմտնեն, բայց միայն կառավարության աշխատանքի արդյունքում դա լինի, ու չլինի այնպես, որ բերեն մի կտոր մի հատ բան տան, հիմա սա դրա համար չի, որ մենք դա ընդունելու ենք ու համաձայնվելու ենք, որ մեր որդիները չկան, չէ, դա չի լինելու։ Իսկ զինծ առայքից ընկերների հետ խոսել եք։ Բոլորի հետ, ովքեր որ տեղում են եղել, բոլորը, ինձ, իմ ամուսնուն հատկապես եւ մեր երեխաների մասով, ամսի 12-ին, եւ նրանք պնդում է որ կոնկրետ այդ երեխաները մենք իրանց չենք տեսել։ Եթե հիմա մենք ձեզ ասենք զոհվել են, ու մի քանի ամիս հետո ձեր երեխան հայտնվի, դուք մեզ չեք մեղադրի, ասել ենք կմեղադրենք։ Եթե ասենք չեն զոհվել ու հետո պարզվի, որ զոհվել են, ամեն դեպքում մեղավոր ենք լինելու, բայց մենք չենք տեսել երեխաներին, այսինքն դա բերում է նրան, որ հավանական է 90%, որ երեխաները գերեվարվել են, բայց գոնե կառավարությունը մեզ կարա ոչ ցուցակ ունենք, ոչ մի բան չի ասում, մի խոսքով, ոչ մի բան։